Գիտես, մեր ժողովուրդը սենց խոսք ունի, ասում է դե թող Աստված օրհնի, օրհնի ոչ, թող Աստված պահի մեզ, հաջողություն տա, առողջություն տա, մնացած ամեն ինչ կլինի։ Ասում են, չէ՞, թող Աստված հաջողություն տա, առողջություն տա, մնացած ամեն ինչ կլինի։ Սա մարդկային ճանապարհներն է։ Բրջան, ես ոնց հասկանում եմ, ես սենց լինի։ Ում ուզում ես հարցրա, ճիշտը սա է։ Դու լսել ես նման ինչ-որ մի բան։ Գիտես, ճշմարտությունը քո մշակույթի մեջ չի, ճշմարտությունը քո հասկացողության մեջ չի, ճշմարտությունը Աստծո խոսքի մեջ է։ Պողոս Արաքյալը Կորինթացիներին թղթում ասում է. Աստված հաճեց կամեցավ, որ խաչի քարոզչությամբ մեզի ապրեցնի։ Խաչի քարոզչությունը կորսվածների համար հիմարություն է, բայց մեզի համար Աստծո զորություն է։ Ճշմարտությունը նա չի, ինչ որ քո պապիկն է ասե, ինչ որ քո մշակույթն է ասում, ինչ որ քեզ դպրոցում են սովորեցրել։ Ճշմարտությունը Աստծո խոսքն է։ Մանավանդ հիմի ամեն բան գնում է նրան, ամեն բան տանում են նրան, որ ավելի անաստված հասարակարգ են ձևավորում։ Ամեն բան տանում է անաստված հասարակարգ։ Իսկ գիտությունը ինչ կասի այս մասին։ Գիտությունը ինչ ասում Աստծո մասին, իսկ գիտությունը գիտես, խնդրեմ հիմի արհեստական բանականությանը մարդիկ ինչ որ լինում, փորձում են հարցնել արհեստական բանականությանը։ Ես ուզում եմ քեզ մի խոսք ասեմ, ուղիղ եթերով որ դու դիտում ես եւ որ դու ստեղ նստած լսում ես։ Աստված քեզ գերբնական բանականություն ա տվել։ Լսում ես ինձ։ Աստված քեզ գերբնական բանականություն ա տվել։ Տրամաբանություն ա տվել։ Ես դեմ չեմ արհեստական բանականությունից ինչ որ թվեր, պատմություն, ինչ որ բաներ հիշել։ Նախկին նույն մեր բաներն ա ինչ որ մենք Վիկիպեդիայում, Google-ում միշտեղել ինչ որ հարցում էինք անում։ Լավ է, բայց գիտես, մարդիկ երբեմն շատ ծայրահեղ բաների են գնում եւ դա ստեղծված է հենց ճիշտ դրա համար։ Աստված իր Սուրբ Հոգին ուղարկել է մեր սրտերի մեջ, որը մեզ առաջնորդի։ Եվ Եսայա մարգարեության մեջ ասում է. ինձի կանչի եւ ես քեզ պատասխան կտամ եւ բաներ կիմացնեմ, որ դու չես իմացել։ Զարմանալի բաներ կիմացնեմ։ Եվ գիտես դու ինչ ճանապարհ ես այսօր վերցրել։ Քո ընտանիքի կառավարման մոդելը, քո ծառայության, քո կյանքի ոճը, քո կյանքի ընթացքը, քո կյանքի բռնածուղին ո՞րն է։ Գիտես, ամեն մեկը չի որ հայկական անձնագիրուն ինքը հայ է։ Համաձայն ես իմ հետ։ Շատ լրտես դավաճան հայեր ձերբակալվեցին ու այսօր բանտում անցկացնում են իրենց պատիժը։ Հայկական անձնագիր ունենալը բավական չի հայ կամ հայրենասեր լինելու համար։ Ուղղակի քրիստոնյա կոչվել դա բավական չի, որ դու կարող ես համարվել քրիստոնյա։ Աստված ուզում է, որ մենք իրական ռեալ քրիստոնեական կյանքով ապրենք։ Եվ Հիսուսն ասաց. ես եմ ճշմարտությունը, կյանքը եւ ճանապարհը։ Եվ Գայոս 3-ին ասում է Հովհաննեսը, որ ես ուրախանում եմ, երբ որ լսում եմ, որ դու ճշմարտության մեջ ես։ Շատ կարևոր է, որ մենք ճշմարտության մեջ քայլենք, ամեն, եւ շեղվենք այն ընթացքից, այն ճանապարհից, որով Տերը մեզի առաջնորդում է։ Որովհետև այն ինչ որ դու անես, խոսած Աստծո ճանապարհները եւ մարդու ճանապարհները այլ են։ Ուրեմն նրանք Առակաց գիրք 1:30 խոստացում է։ Ուրեմն նրանք իրենց ճանապարհի պտղից պիտի ուտեն ու իրենց խորհուրդներով պիտի կշտանան։ Շատ անգամ մարդիկ ասում են, բա ինչի էսպես։ Բա չէ որ մենք քրիստոնյա ենք, մենք քրիստոնյա ազգ ենք, ինչի համար մեր սա այսպես եղավ, այնպես եղավ։ Բա չէ որ ես եկեղեցի եմ այցելում, բա ինչի էսպես։ Գիտես, Հիսուսն ասաց. ամեն օր անձը տուրացի, խաչդ վերցրա եւ իմ հետևից արի։ Եթե դու հետևում ես Հիսուսին, քո կյանքի իրավիճակը այլ կլինի։ Դու կշտանում ես այսօր քո ճանապարհի պտղից եւ քո խորհուրդներից ես կշտանում։ Էս ինչ եղավ։ Ինչ եղավ։ Բա ինչի համար է այսպես։ Ես եմ ուզում քեզ հարցնեմ ինչի համար է այդպես։ Շատ անգամ դուք
Ինչու աղաղակում եք ինչու։ Երևի բրունցքները ուղղում եք ինչ որ մեկի կողմը կամ երկինք եք ուղղում ինչի համար Տեր Աստված։ Մենք հայերս երկ ունենք։ Շատ վատը ես չեմ սիրում այդ երգը, ուր է իր Աստված կամ ինչու էսպես եղավ։ Ես եմ ուզում հարցնեմ, Աստվածը հարցնելու ինչի։ Ադամը չուզեց իր սխալը շտկի։ Երբ որ Աստված եկավ ասեց Ադամ, ինչի կերար։ Ինչի կերար այն ինչ որ ես պատվիրել էի, ինչի պատվերը զանց արեցիր։ Ադամը չուզեց կանգնի եւ շտկի, ինքը շարունակեց իր սխալը։ Որովհետև անոնք իրենք ճանապարհի պտղից կուտեն ու իրենց խորհուրդներից պիտի կշտանան։ Վերջերս մենք ընտանիք սեմինար ունենք 4-7 օրը եւ ես խոսում էի այն մասին, որ Աստված Ադամին ասել էր. «Զարգացի, աճի, տիրի եւ իշխի»։ Ադամը պետքա զարգանար, Ադամը պետքա աճեր, բայց մենք տեսնում ենք Ադամը ոչ զարգացավ, ոչ աճեց, ոչ իշխեց, ոչ էլ տիրեց։ Ադամը վատ բան չարեց։ Հիշի, երբ որ դու չես զարգանում, դու հետ ես գնում։ Ամեն։ Երբ որ քո կյանքում չկա պրոգրես, չես աճում, դու դեգրադացվում ես։ Դու հետընթաց ես ունեն։ Ամեն։ Դրա համար կարդա, զարգացի, կարդա, իշխի, տիրի։ Ամեն։ Ասես առաջին է ինքդ քեզ։ Աստծո ասում է իր անձը, իր բարկությունը զսպողը քաղաք առնողից ավելին է։ Ամեն։ Այսպիսով մենք կշտանում ենք մեր ճանապարհի պտղից։ Երբ որ քո կյանքում ինչ-որ բան է պատահե, մարդիկ ճիշտ չեն վարվել քո հետ կամ դա քեզ է թվում, կամ քո հոգևոր կյանքում ինչ-որ չորություն կա, կամ քո կյանքի ինչ-որ ֆինանսական ինչ-որ բնակավարում բաներ, որ քո դուրը չի գալի, երբեք մի մեղադրի մարդկանց, որովհետև Աստծո խոսքի ճշմարիտ է։ Ով ինչ ցանում է, նա հնձում է։ Ամեն։ Մարմնում ցանես ապականություն կհնձես, հոգում ցանես հավիտենական կյանք կհնձես։ Դրա համար Աստծո խոսացումը ամեն մարդ կշտանում է իր ճանապարհի պտղից։ Հարց եմ տալիս։ Նոր քիչ առաջ մեր Ռիփսիմեի երեխային մենք օրհնեցինք եւ իր մայրիկին ասացինք, որ կրթի մանուկը ճամփու սկսած ատեն է, երբ որ մեծանա չխոտոր։ Գիտես, Դավիթ թագավորի կյանքում խնդիրներ առաջացան։ Սողոմոնը բարձրացավ, խայտ տարակեց ներողություն, Աբիսողոմը խայտ տարակեց, անարգեց եւ թագավորությունը կործանում էր։ Ով էր մեղավոր։ Դավիթը, որովհետեւ Դավիթն ասաց, ես շատ փափուկ եղա եւ ամբողջ կյանքում չհանդիմանեցի ես իմ Աբիսողոմ տղային։ Գիտեք, շատ անգամ մեզ թվում է, թե ուղղակի երբ որ մենք մտնենք մեր տուն եւ դուռը փակենք, ոչ մեկից գործ չունենանք, ոչ մեկի հետ ոչ մի խնդիր չունենանք, ոչ մի հարց չունենանք, մենք մեր համար մենք հանգիստ ապրենք, ոչ ուղղակի խուսափենք մաքսիմում ձևով առավելագույնս ամեն կոնֆլիկտներից խուսափենք, ամեն ինչ լավ կլինի մեր կյանքում։ Ոչ։ Ասես ինչ ես ասում ով։ Գիտեք, իմ մայրը հիմստեղ նստած է եւ ես դպրոցում իմ պատանեկան երիտասարդական կյանքում շատ խրատվել եմ։ Ու ես շատ շնորհակալ եմ։ Ես չգիտեմ, եթե իմ ծնողները ինձ չխրատեին, չդասիրակեին, ստեղ կլնեի, երեզմանում կլնեի, թե բանտում կլնեի։ Ես չգիտեմ։ Բայց շնորհակալություն ծնողներին։ Հեշտ չի, ցավա ճանապարհը, դժվարությունը, հետևողականությունը։ Եթե շատերին շատ բան կարելի էր, բայց մեզ չէր կարելի։ Մինչև վերջի դասը մենք չպատասխանեինք, ինչ խաղի մասին էր խոսքը, կամ ինչ տարբեր մենք խմբակների էինք գնում, դպրոցից բացի, ընկերոջ դասարանցում ինչ որ մեկի ծնունդն էր, ինչ որ մի առիթ էր, մինչև վերջի դասը չպատասխանեինք, մենք դատապարտված էինք, ունեինք շատ գիրք տանը, գրքեր ունեինք, բոլորս դատապարտված էինք այդ գրքերը կարդալու։
Ուզեի կապ չունի, չուզեի դու պետքա կարդայիր, որովհետև այդ ընտանիքի անդամն է։ Ուզեիր, չուզեիր, մեր ճակատին մի բան էր գրած, դատավճիռ կար։ Դու պետքա սովորես եւ դու պետքա բարձրագույն ավարտես։ Գիտես, ես շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ, բայց դա հեշտ ճանապարհ չի եղել, որ անցել են։ Ես երբեմն մենք մեր կյանքը բացի թողի թողում ենք, ասում ենք ինչի սենց եղավ։ Ինչի սենց է։ Ամեն աշխատության մեջ արդյունք կա։ Ամեն աշխատության մեջ արդյունք կա։ Եվ դու պետքա հսկողություն ունենաս։ Եվ դրա համար խոսքը ասում է ամեն մարդ իր ճանապարհի պտղից է գշտանում։ Ինչ ճանապարհ ես դու վերցրել։ Ծուլության ճանապարհը։ Դե ինչ կլինի։ Դե ինչ էլ որ կա, գոհացի Աստծուց խես բողոքում։ Ինչի՞շն եք հասկանում։ Երբ որ դու որոշում պետքա կայացնես, երբ որ դու պետքա կարդաս, երբ որ դու աղոթքի պետքա գաս, երբ որ դու պետքա ներես, երբ որ դու պետքա աղոթես, երբ որ բաներ պետքա փոխես քո կյանքը, ավելի աշխատասեր լինես, ասում ես դե լավ է, դե ինչ կլինի։ Ու հետո անցնում է ժամանակ, ինչ ելնում ասում ես, բա ինչի սենց։ Ինչի ուրիշի դեպքում սենց, իմ դեպքում սենց։ Ինչի Տեր Աստված։ Տեր Աստվածն ուզում է քեզ ասի, ինչի։ Մի անգամ ես եկեղեցում բանը կարդացի, ճպուրդու մրջունը կարդացի, հիշում եք ով է հիշում։ Չաշխատեց իր ամռանը, ասա տեսնեմ ինչն էր պատճառը։ Մի ճպուր ճռած, մեկ էլ եկավ ձմեռը փռեց իր թևերը, ասա տեսնեմ ինչն էր պատճառը։ Ինչն էր պատճառը, չաշխատեցին ինչն էր պատճառը։ Աստված մեզ ճանապարհ է տվել եւ այս ճանապարհը աշխատասիրության ճանապարհ է, զարգացման ճանապարհ է, ապաշխարության ճանապարհ է, ուղղության ճանապարհ է եւ հսկողության ճանապարհ է այս ճանապարհը։ Երկրորդ մնացորդած 7:14-ն ասում է. Իմ ժողովուրդը, որի վրա կոչված է իմ անունը, եթե խոնարհվի եւ աղոթ քանի եւ իմ երեսը խնդրի ու իր չար ճանապարհից ետ դառնա, այն ժամանակ ես կլսեմ երկնքից եւ կներեմ նրանց մեղքերը եւ կբժշկեմ նրանց երկիրը։ Արդ իմ աչքերը բաց են եւ իմ ականջները մտիկ անող պիտի լինեն այս սեղի աղոթքին։ Աստված ասում է, իմ աչքերը, իմ ականջները պետքա ուշադիր լինի այն աղոթքին, ով որ իր ճանապարհներից կդառնա։ Այո, իմ ժողովուրդը, որի վրա անունը կոչված է, եթե խոնարհվի եւ աղոթ քանի։ Սելինը շատերը ծնողներ եք ստեղ, այո։ Ուզեմ ծնողները ձեր բարձրացնեն։ Գիտեք, ծնողները ձեր ընտանիքները, ձեր երեխաները, ձեր ապագան, դուք պետք է աղոթ քանեք։ Ձեր աղոթքը օրհնություն է ձեր ապագային։ Ամեն։ Եթե իմ ժողովուրդը խոնարհվի եւ աղոթ քանի, իմ երեսը խնդրի։ Դրա հետ միասին իր չար ճանապարհից դառնա։ Իր չար ճանապարհից դառնա։ Գիտեք, զարհուրելին որն է։ Երբեմն մենք ասել ենք մաքսիմում կոնֆլիկտների չգնանք, մաքսիմում քննադատությունների չենթարկվենք, բայց ընդամենը 44 օրյա պատերազմից հետո, ընդամենը մի քանի ամիսեր անցել, 2-3 ամիս չանցած, մեր ժողովուրդը տրնդեզի կրակը վառում է ու հոգևոր առաջնորդները կրակը օրհնում են ու կրակը վառում են։ Ու ասում ենք Հիսուս Քրիստոս ինչի չես ողորմում մեր ազգին, որովհետև ժողովուրդը կրակապաշտության մեջ է հետում։ Իսկ մեր ժողովուրդը երբ պիտի դառնա, որովհետև ժամանակին չկար նման բան, ընթացքում կամանցից շեղվեցին, որովհետև մենք հեթանոսական վարդավառն ենք տոնում, ջուր են օրհնում ու ջրում են իրար։ Մարդու վրա ջուր լցնել, ինչ-որ ջրով խաղալ դա մեղք չի, բայց վարդավառի օրը իմ ընտանիքը գիտի, իմ երեխաները գիտեն, իրաց համար արգելված է մեկը մյուսի վրա ջուր ցանելը։ Դու կարող ես կրակ վառել, խորոված անել, քո կողքին նստածին էլ հրավիրել, դա մեղք չի, բայց տրնդեզի օրը, որը կրակապաշտության հեթանոսական բան է, որը Աստծուն դեմ է, դա մեղք է։ Մենք մեր ճանապարհները պետք է ուշադրություն դարձնենք։
Օ դա հասկանալի է, իհարկե դա է ձևա, եղբայր, ես հասկանում եմ, ճիշտ ես ասում, չէ, հիմա ես քո կյանքի մասին եմ խոսում, ինչ ֆիլմեր ես նայում, ինտերնետի մեջ ինչեր ես նայում, ինչեր ես կարդում, ծածուկում քո հարազատի մասին ինչ ես դու խոսում, ինչ ես խոսում եկեղեցու, ինչ ես խոսում օտար եկեղեցիների մասին, ինչ ես խոսում քո երկրի մասին, ինչ ես խոսում քո մասին, քո երեխայի, քո ծնողի մասին։ Գիտես, դա շատ կարևոր է։ Լսել ենք նման խոսք։ Այս երկիրը երկիր չի։ Ու մենք ժողովուրդ չենք, ապրելու իրավունք չունենք։ Դա սատանան հրճակումներ անում այս ազգի մեջ, լսում եք։ Մենք ժողովուրդ ենք եւ մենք ապրելու իրավունք ունենք։ Ով իրան ժողովուրդ չի համարում, թող գնա արտերկիր ապրի, խնդիր չունենք։ Թող արտագաղթի։ Բայց մենք ժողովուրդ ենք, Աստծո ժողովուրդ ենք։ Մենք լավ ազգ ենք, լավ մշակույթ ունենք, լավ պատմություն ունենք։ Եթե մի բան քո սրտով չի, դա չի նշանակում։ Եթե մեքենայով գնում ես, մեկը կտրեց քո դիմացը, կարմիր լույսի տակով անցավ, մի ասա, մենք ժողովուրդ չենք։ Երբ որ տեսնում ես մեկը սիգարետ ծխեց, սիգարետի տուփը իր մեքենայի պատուհանից չպրտեց, մի ասա, որ մեր ազգը փնթի է, չէ։ Այդ մեկը կարող է փնթի է, բայց մեր ազգը փնթի չի։ Դդվի կողքինիդ նայի, տեսար որ փնթի չի։ Սա ինչ լավ մարդիկ են։ Այո։ Գիտեք, եկեք մենք շեղվենք ճանապարհից։ Հիմա ես ուրախ եմ, որ դու ճշմարտության մեջ ես գնում։ Պահիկ ես ճշմարտության մեջ։ Հեշտ չի ճշմարտության մեջ պահել։ Վարորդներ ինձ լավ կհասկանաք, երբ որ դու արագություն ես հավաքել, արագությամբ գնում ես ու դու պետքա ճանապարհը թեքվում է, շրջադարձ պետք է անես։ Դու մի ձեռքով ղեկը չես կարող պահել, համաձայն ես իմ հետ։ Դու երկուսով ավելի լարված, ավելի ուշադուր, ավելի ձգված դու պահում ես, որպիսի ճանապարհից դուրս չգաս։ Ես մի անգամ Երևան գիշերային աղոթքից գալիս էի, ժամը 6-ն էր, ճանապարհին ես քնեցի, այս չայնի մոտ։ Ու հանկարծ աչքերս բացեցի, արդեն ես իջնում էի ձորը ու կանգնեցի։ Իրոք ողորմությունն եղավ, Տերը կանգնեցրեց, պահեց։ Ես մի փոքր շեղվել էի, բայց շեղումը արդեն կործանում էր։ Գիտես, մենք պետքա հսկում ունենանք եւ դրա համար Կորինթացիների թղթում ասում է, ձեր անձերը քննեք հավատքի մեջ եք, թե ոչ։ Եկ շարունակենք։ Եկեք մեր կյանքում ոչ թե փնտրենք պարտության պատճառը, այլ գտնենք հաղթանակի ճանապարհը, որովհետև ժամանակ չկա։ Տեսնես ինչի համար այսպես, տեսնես ինչի համար այնպես, ինչի համար իմ ընտանիքում այսպես, մյուսի ընտանիքում այնպես, տեսնես ինչի համար սրա կյանքում հաջողվում է, աշխատանքը, բիզնեսը, բա իմ կյանքում տեսնես ինչի համար Տեր Աստված։ Գիտես, բաներ պետքա փոխես քո կյանքում։ Պետք է հաղթանակի ճանապարհը։ Մի նման հումոր կա, ուզում եմ պատմեմ, մեկ իր անկերոջն ասում է, եղբայր ոնց է ալնում, որ քո ընտանիքում ամեն ինչ շատ լավ է, քո կնոջը շատ քաղցր, շատ բարի դրացիական, մտնում ես տուն ամեն ինչ երջանիկ, քաղցր, գիտես, մենք կնոջս այդ չենք հասկանում իրար։ Ասում է, դե քեզ խորհուրդ տամ, երբ որ մտնում ես տուն, տեսնում ես, կինդ օրինակ ամանները լվանում է, լվացարանի մոտ կանգնած է, գնա ձեռքը դիրուսին, ասա քաղցր ես, անուշ ես, սիրելիս, ինչքան լավն ես դու, ասում ես այս գեղեցիկ խոսքեր ասա, ասում ոնց, ու այդքան ժամանակ ջուրը գնում, հա? Գիտես, պատճառը հասկանում ենք, որ ժլատությունն է այս մարդու, այդ մարդը ժլատ չի, ոչ իր խոսքերի մեջ, ոչ իր առօրյա կյանքում, այս մյուսը ժլատ է։ Ժլատը մտածում է, այդ ժամանակ մտածում է, որ ջուրը գնում է, գիտես, շատ անգամ դու նայում ես, ինչ-որ մեկի բիզնեսը հաջողակ է, ինչ-որ մեկը առողջ է, ինչ-որ մեկը ընտանիքում է հաջողվել, ինչ-որ մեկը ինչ-որ բանի մեջ է հաջողվի, գիտես, ոչ թե քո ձախողման վրա կենտրոնացի, այլ ինչ անես, որ հաջողություն դու ունենաս։ Գիտես, կա ճանապարհներ մեր կյանքում, երբ որ դուրս ես գալի ընդհանուր մեծ ճանապարհ, մայրուղի,
Մի ճանապարհը տանում է դեպի Հրազդան Սևան, մյուս ճանապարհը Երևան։ Դու երբ որ վերցնում ես Հրազդանի ճանապարհը, դու դրանով Երևան չես հասնի։ Դու պետք է հասկանաս ինչ ճանապարհով ես գնում։ Հիսուսն ասաց. ես եմ ճշմարտությունը, կյանքը եւ ճանապարհը։ Հյուդայի թուղթ առաջի գլուխ 11 խոսքից։ Վայ նրանց, որ Կայենի ճանապարհով գնացին, ու Բաղամի մոլորությանը պես ցանկության վարձքի ետևից գնացին, ու Կորխի հակառակության պես կորսվեցին։ Հյուդան ասում է. վայ նրանց, որ այլ ճանապարհ բռնեցին։ Կայենը եւ Աբելը եղբայրներ էին։ Աբելը Աստծուն բերեց իր լավագույնը, ընտիրը մատուցեց, իր սրտից ամենակարևորը, ամենալավը, թանկարժեքը տվեց Տիրոջը, զոհ արեց Աստծո համար, ընծարեց։ Բայց Կայենը ինքը ժլատությամբ լիարժեք չարեց եւ Աստված ասեց. ինչի ես երեսդ կախե, եթե արդար ես։ Եվ ասեց. լսի Կայեն, մեղքը դրան հետևում թաքնված է։ Եթե դուրս գաս, դու իշխի նրան, ոչ թե ինքը քեզ։ Բայց փոխարենը Կայենը շտկվեր իր ճանապարհը, իր կյանքը, իր սրտի դիրքը փոխեր Աստծո առաջ, ինքը ատելությամբ լցվեց եւ սպանեց եղբորը։ Ինչ ճանապարհ ես դու ընտրում քո կյանքում։ Երբ որ ինչ-որ իրավիճակի մեջ ես, ինչ ճանապարհ ես ընտրում։ Աստծո խոսած մայ կյանքի ճանապարհը իմաստունին տանում է դեպի վերև, ներքևի դժոխքից հեռացնելով։ Քո կյանքում ինչ ճանապարհ ես ընտրում։ Հարատև աղոթքի, նվիրվածության, սրբության, ինչ ճանապարհ ես դու ընտրում։ Գիտես ամեն ինչ ժամանակ ունի։ Աստծո խոսած մա որ իմ անունի համար, թողի հայր, մայր, քույր, եղբայր, ամեն բան թողի ու գա իմ հետևից։ Ճշմարիտ ասում եմ երկրի վրա կառնի հարուրապատիկ եւ երկնքում վարձ։ Գիտես բաներ քեզ թվում է որ հիմի դու թողես, դու կորցնում ես ամեն ինչ, ձեռքիցդ ամեն ինչ տալիս ես, ոնց է լինելու, գիտես շատ լավ է լինելու։ Վստահի Տիրոջը։ Վստահի Տիրոջը ամեն բան կփոխվի, ամեն բան Տիրոջ ձեռքերի մեջ կլինի։ Չկա մեկը, որ Տիրոջը ապավինել է, Տիրոջը վստահել է ու ձախողվել է վերջում։ Եկ ուշադիր լինենք, թե ինչ ճանապարհի մեջ ենք եւ չլինի հանկարծ գնանք Կայենի բռնած ճանապարհով։ Գիտես, Ադամը վրիպելուց հետո ինքը չփնտրեց հաղթանակի ճանապարհը։ Եթե ընտանիքում ես, ծառայության մեջ, հոգևոր կյանքում, չգիտեմ աշխատանքիդ վայրում, դու խնդիր ունես, եկ փնտրենք հաղթանակի ճանապարհը։ Ամեն։ Ես ուզում եմ մի փոքր նայենք Հովնանի պատմությունը։ Հովնան առաջի գլուխ 1-ից 17-ն է, բայց ամբողջ չեմ ընթերցի։ Տիրոջ խոսքը եղավ Ամիաթանի որդի Հովնանին ասելով. ելիր Նինվե մեծ քաղաքը գնա եւ քարոզի, նրանց չարությունը իմ առջև եղավ։ Բայց Հովնանը ելավ, որ Տիրոջ երեսեն փախնի Թարսիս եւ իջավ Հոպե, մի նավ գտավ, որ Թարսիս կգնար։ Եվ վարձք տվեց նրան եւ նրա մեջ մտավ, որպեսզի նրանց հետ Թարսիս գնա, Տիրոջ երեսից հեռու։ Տերը ծովին մեջ մեծ հողմ հանեց եւ ծովի մեջ փոթորիկ եղավ, այնպես որ նավը խորտակվելու վտանգի մեջ էր։ Եվ հետո տեսնում ենք Հովնանը 3 օր գիշեր կետի փորում եղավ, այս մասին դառնանք։ Աստված Հովնանին ուղարկում է Նինվե, որպեսզի քարոզի Նինվեն դարձի գա։ Մարդիկ երազում են Աստծո ձայնը լսեն, այս մարդն լսում է Տիրոջ ձայնը ու փախնում է։ Գիտես ինչն է զավեշտալի, ինչն է զարմանալի, ինչն է զարմանալի, ինչն է, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ։ Երբ որ ոչ վերստին ծնված մարդիկ ընտանիքում խնդիր են ունենում, առողջական խնդիր են ունենում, երեխաները գիշերը չեն քնում, վախենում են կամ իրանք են գիշերները վախենում կամ ինչ որ դեպրեսիայի մեջ են լինում։ Այս մարդիկ
Առավոտի ցիրիկուն ման են գալի հավատացյալներին գտնում են, բերում են, որ հավատացյալները մի հատ աղոտ կանեն իր համար։ Բայց երբ որ հավատացյալներն են դեպրեսիա ունենում, բժիշկ են ման գալի։ Ես դեմ չեմ բժիշկների։ Մի խնդիրը նույնա մի անգամից երբեք չեն գալի եկեղեցի, որովհետև Հակոբոսի գիրքն ասում է, երբ որ եկեղեցում հիվանդներ կա, կանչեք եկեղեցու ավակներին, երեսներին, թող յուղով օծեն, աղոտ կանեն եւ Տերը կբժշկի։ Բայց երբ որ դու գնում ես բժշկի, կարդում ես դրան վրա ինչա գրած։ Գրած է բժիշկ, այսինչ, գրած է դոցենտ, գրած է դոկտոր, գրած է պրոֆեսոր։ Դա բավական է։ Ես ուր է տանում քո ճանապարհները։ Ճանապարհները երբեմն մեզ շատ հեռացնում է Տիրոջից։ Նորից եմ ասում, ես դեմ չեմ։ Երբեմն ես ինքս էլ բժիշկների այցելում եմ։ Երբ որ հավատքի չի երիկում բժշկության, գնա բժշկի, խնդիր չի, բայց ես սկզբունքների մասին եմ խոսում։ Սկզբունքների մասին եմ խոսում, որ դու պետք է հասկանաս ինչ ճանապարհով ես գնում։ Այն ճանապարհով, որով աշխարհն է գնում, թե դու ունես քո կյանքի ուղին։ Եվ Տերը Հովնանին ուղարկում է Նինվե քարոզելու, Հովնանը փախնում է Տարսիս։ Աստված քեզ ուղարկում է Երեկոյան աղոթքի, դու փախնում ես չգիտեմ ուր։ Աստված ուղարկում է քեզ ծառայության, կիրակնորյա, չգիտեմ փախնում ես ուր։ Ընտանիք սեմինարի, չգիտեմ ուր ես փախնում։ Առաջիկայում ավետարանչական դպրոցի, չգիտեմ ուր ես փախնում։ Ուր ես փախնում Տիրոջ երեսից։ Որովհետև Տերը խոսելու բան ունի, Տերը քեզ գործածելու պետք ունի։ Վերջապես Հովնանի պատճառով փոթորիկ սկսեց։ Եվ Հովնանն ասաց, որ այո, ես կենթանի Աստծուն եմ պաշտում։ Երկինք, երկիր, ծով, ցամաք ստեղծող Աստծուն եմ պաշտում։ Ասացին քո պատճառով ուրեմ։ Հովնանին գցեցին ծովը, փոթորիկը անդարտվեց։ Եվ այդ ժամանակ կետը Հովնանին թույլ տվեց։ Եվ 3 օր եւ գիշեր Հովնանը կետի փորում էր։ Եվ կետի փորում Հովնանը ապաշխարեց։ Շատ տարօրինակ մարդիկ ենք, չէ՞։ Քանի չենք հայտնվում կետի փորում, չենք ապաշխարում։ Քանի չենք հայտնվում կետի փորում, չենք ապաշխարում, աղոթք չենք անում, չենք զղջում, Տիրոջ երեսը չենք կանչում։ Հենց որ դժվարություն կա, մի անգամից գալիս ենք Տիրոջ մոտ։ Եվ 3 օր գիշեր Հովնանը կրելով տառապանքները աղոթք արեց կետի փորից եւ Տերը լսեց իր աղոթքը։ Եթե դու կետի փորում ես հայտնվել, չեմ 3 օրա, 13 օրա թե 3 տարի է, աղոթք արա Տերը կլսի քո աղոթքը։ Ամեն։ Հովնանը չգնաց այն ճանապարհով, որ Տերն էր իրան ուղղորդում։ Եվ կետը կուլ տվեց, 3 օր գիշեր մնաց կետի փորում, ապա կետը բերեց ցամաքում Հովնանին փծեց։ Հիսուսն է ճշմարտությունը, կյանքը եւ ճանապարհը։ Եկեք սիրտ ունենանք լսելու Տիրոջ եւ գնալու Տիրոջ ճանապարհով։ Սողոսը ինքը մեկն էր, որ երբ որ Ստեփանոսին քարկոծում էին, ինքը մարդկանց շորերն էր պահել իր մոտ։ Պատանի էր, բայց Սողոսը մեծացավ եւ ինքը եկեղեցու հալածողներից մեկը դարձավ։ Եվ Դամասկոս էր գնում, որպիսի քրիստոնյաներին կապած վերեր Երուսաղեմ, որ բանտ դներ։ Այսինքն տարբեր սփյուռքից ոնց որ պատկերացրեք պետության ու կրոնական աշխարհի կողմից ինչ որ մեկը թղթեր ստանա ու գնա սփյուռքից բոլոր վերստին ծնված հավատացյալներին բերի, որ Հայաստան բանտ նստացնի։ Անցավ պարկասուն այդ ժամանակները։ Ինչևից է։ Նույն բանն ասում էր Սողոսը եւ Դամասկոսի ճանապարհին հանկարծ մեծ լույս եղավ եւ Հիսուսին հանդիպեց Սողոսը դիու վրայից ընկավ ուրացավ հետո Տերը բժշկեց եւ Սողոսի ճանապարհը փոխվեց գիտես եթե ինչ որ միջադեպի մեջ ես ինչ որ բան է կատարվում քո հետ ինչ որ մի սխալ ճանապարհով գնում ես լավ այն ինչ որ պատահել է շտկի ճանապարհդ եւ հետևի Տիրոջը։ Բաղամը, ասում չգնաք Բաղամի ճանապարհով։ Բաղամը մարգարե էր եւ Շնամի եկել էր եւ
Փողեր տվե եւ ասել էր. «Արի անիծի Իսրայելին, որպեսզի մենք հաղթենք պատերազմում»։ Եվ արծաթը վերցրել էր, վարձքը վերցրել էր, գնացել էր, որ անիծեր։ Եվ ճանապարհի կեսից էշը չէր գնում։ Եվ էշը խոսաց, Տիրոջ հրեշտակը կանգնել էր նրանց դիմաց եւ էշը խոսաց։ Գիտես, եթե Տիրոջ հրեշտակը կանգնել է քո ճանապարհին, էշդ մի քշի։ Մի շարունակի առաջ։ Ամեն։ Մի շարունակի առաջ, եթե Տիրոջ հրեշտակը կանգնել է քո ճանապարհին, կանգնի փոխի ճանապարհը։ Փոխի ճանապարհը ավելի նվիրվածության, սրբության ճանապարհով գնա։ Ամեն։ Աստծո խոսքը ասում է, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհների մեջ։ Եկ այսօր որոշում ընդունենք։ Որոշում ընդունենք երկմիտ չլինելու։ Ձերքը մաճին դնողը թող հետ չնայի։ Որոշել ես Տիրոջ հետևից գնալու։ Որոշել ես Սուրբ Հոգու առաջնորդությամբ ապրելու։ Որոշել ես կատարյալ նվիրվածության մեջ ապրելու։ Որոշել ես անելու այն ինչ որ պետք է անես, գիտես։ Թող ոչ քամի, ոչ փոթորիկ, ոչ արև, ոչ անձրև, ոչ մի բան թող չկանգնացնի քեզ։ Ամեն։ Շարունակի զարգացնել քո նվիրաբերված աղոթքի սրբության կյանքը։ Ամեն։ Շարունակի զարգացնել քո ծառայողական կյանքը եկեղեցում։ Շարունակի Աստծո արքայության մեջ պտուղ բերել ավելի։ Խնդրեմ փառաբանության թիմը թող բարձրանա։ Այսպիսով մի շեղվի քո ճանապարհից։ Մի շեղվի քո ճանապարհից, քայլի Տիրոջ խորհուրդների մեջ, ոչ թե քո խորհուրդների մեջ։ Որովհետև այն ինչ որ ունես, դու կշտանում ես քո ճանապարհի պտղից։ Եթե դու տեսնում ես բաներ, որ քո կյանքում պետքա շտկես, քո նվիրվածության կյանքում, քո աղոթքի կյանքում, քո սրբության կյանքում, քո ընտանիքում, քո աշխատանքի մեջ, եկեղեցում, բաներ եթե տեսնում ես պետքա շտկես, մնացորդած գիրքն ասում է, եթե իմ ժողովուրդը խոնարհվի եւ աղոթքան ես պիտի բժշկեմ։ Տերը կբժշկի քո սիրտը, քո կյանքը, եթե դառնաս եւ աղոթքան ես իմի։ Մի գնա Կայենի, Բաղամի ճանապարհով։ Մի գնա Կորխի ճանապարհով։ Ադամի պես։ Ուղղակի մի պարտվի քո կյանքում։ Փոխի քո ճանապարհը եւ գտի հաղթանակի ելքը։ Ամեն։ Հովնանի պես։ Մի փախի Տիրոջ կամքից։ Երբ որ ես ասում եմ, ես գիտեմ, այս խոսքերի հետևում Տիրոջ հոգին կա եւ Սուրբ Հոգին ամեն մեկից սրտի հետ խոսում է։ Հովնանը փախավ Տիրոջ կամքից։ Իսկ դու որտեղ ես փախնում։ Իսկ դու ինչ պիտի անեիր, որ չես անում։ Եվ հայտնվեց գետի փորում։ Եվ այսօր եթե դու հայտնվել ես գետի փորում, ժամն է դառնալու Տիրոջ։ Եկեք կանգնենք ոտքի։ Երկնային Հայր, Հիսուսյանով գալիս ենք քո առաջ Տեր։ Ամեն սիրտ, ամեն կյանք քո առաջ է Տեր։ Տեր մենք մեր որոշումը, մեր ուխտ ենք ուզում հաստատենք քո առաջ Տեր։ Որ մենք քոնն ենք, դու մերն ես Տեր։ Որ մենք ուզում ենք շարունակենք Քրիստոս ճանապարհի մեջ Տեր։ Մեր նվիրվածության սրբության ճանապարհի մեջ, որովհետև ամեն մեկը կշտանում է իր ճանապարհի պտղից Տեր։ Եվ մենք ուզում ենք քո ներկայությունից, քո ձեռքից կշտանանք Տեր Հիսուսի անունով։ Գիտեք մի երգ կվերցնենք, դու կմնաս քո տեղում ուղակի, եւ այս երգի ընթացքում նայի քո սիրտը, նայի քո ճանապարհները, նայի քո կյանքը, որտեղ դու պետք է ապաշխարես, որտեղ պետք է շտկես կյանքդ, որտեղ պետք է նվիրես սիրտդ, կյանքդ Տիրոջը, որտեղ պետք է ուխտդ նորոգես Տիրոջ հետ։ Թող քեզ նայե